Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։ Ոչ պաշտոնական հանդիպում վրացի գործընկերոջ հետ շարունակվում է Արա Էվազյանի աշխատանքային այցը Վրաստան։ Եվս 72 անուն Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է մարտերում զոհված զինծառայողների մասին վերջին տվյալները։ Սահմանների որոշման գործընթացում մարդու իրավունքների խախտումներ են արձանագրվում, օմբուդսմենը դիմել է միջազգային մի շարք կառույցների ներկայացուցիչներին։ Ինչպես է ընթանում վիրավորների հետ վիրահատական վերականգնումը, ֆրանսիացի մասնագետները խորհրդատվություն և օրթեզավորում են իրականացնում Գյումրիում։ Կորոնավիրուսային համաճարակի որոշակի նահանջ վերջին օրերին փաստացի բուժվողների թվի նվազում է նկատվում։ Բրիտանական շտամը, որ ավելի արագ է տարածվում, կարող է նաև ավելի մահաբեր լինել հերթական ահազանգը մասնագետներից։ Չեղարկված որոշումներ Coca-Cola-ի մատուցման կոճակի վերացում, ինչ է հասցրել փոխել Բայդենը Թրամփից հետո և ինչպես կարող է փոխվել Միացյալ Նահանգների գլոբալ քաղաքականությունը, հորիզոնի անդրադարձը։ Զանգվածային ձերբակալություններ Ռուսաստանի տարբեր քաղաքներում Ալեքսեյ Նավալնիին ազատ արձակելու պահանջով բողոքի ակցիաներ են ընթանում։ Երկրաշարժ Նախիջևանում ցնցումները զգացվել են նաև Հայաստանի հարավային շրջաններում։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Հարա Այվազյանը աշխատանքային այցով Վրաստանում է։ Կախեթի շրջանում տեղի ունեցել Այվազյանի ոչ պաշտոնական հանդիպումը Վրաստանի փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանի հետ։ Նախարարները կարևորել են բոլոր ոլորտներում փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հայ-վրացական փոխգործակցության խորացումը ընդգծվել է տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի աշխատանքների շարունակականության կարևորությունը։ Այվազյանը և Զալկալյանին հանրադարձել են նաև տարածաշրջանային անվտանգության հարցերին։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է ևս 72 զոհված զինծառայողի անուն։ Մինչ օրս հրապարակվել է պատերազմում նահատակված 1970 զինվորի անուն։ Ցավակցում և զորակցություն ենք հայտնում զոհերի հարազատներին և մտերիմներին։ Երեք իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում Ֆիզուլիում հայտնաբերվել է ևս 5 զինծառայողի աճյուն։
Այս մասին հայտնել են Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ 5 դիերն էլ հանճանաչել են եւ պետք է իրականացվի ԴՆԹ փորձակնություն ինքնությունը պարզելու համար։ Այսօր որոնողական աշխատանքներ են իրականացվել Մատաղի, Սվիզուլի հատվածում եւ Քաշաթաղի շրջանում։ Հրադադարի հաստատումից մինչ օրս հայտնաբերվել է 1256 զոհված ինցարայող եւ քաղաքացիական անձի մարմին։ Պետական սահմանների որոշման գործընթացում մարդու իրավունքների խախտումների հարցերով ՄԻՊ-ը դիմել է ԵԱՀԿ գործող նախագահին, ՄԱԿ-ի և Եվրախորհրդի գլխավոր քարտուղարներին, մարդու իրավունքների հանձնակատարներին, միջազգային այլ կառույցների։ Ըստ Արման Թաթոյանի, գործընթացը կամ պետք է անհապաղ դադարեցվի, կամ ենթարկվի սկզբունքային վերանայման։ Հայաստանի պետական սահմանների որոշման գործընթացը տեղի ունենում Ադրբեջանի կողմից մեր երկրի ողջ բնակչության ուղղված պատերազմի բացահայտ սպառնալիքներով։ Ադրբեջանի նախագահը Հայաստանի մասին ու ողջ ժողովրդի մասին խոսում է ցեղասպանության ու էթնիկ զտումների սպառնալիքների լեզվով։ Նույնն անում է նաև Թուրքիայի նախագահը։ Դրանից բացի Ադրբեջանի նախագահը բարձագույն իշխանության մարմինները առիթը բաց չեն թողնում վիրավորելու հայ ժողովրդի ազգային արժանապատվությունը, յուրաքանչյուր հայի։ Եվ այս ամենի արդյունքում էլ այդ գործընթացն այնքան արագ է ընթանում և մեխանիկական այնպիսի մոտեցումներով, որ արդեն իսկ կոպիտ խախտվել են սահմանային բնակավայրերում Հայաստանի քաղաքացիների իրավունքները։ Խոսքն առաջին հերթին վերաբերում է սոցիալ-տնտեսական, այդ թվում սեփականության իրավունքներին։ Լրջորեն վտանգվել են կյանքի ֆիզիկական անձեռմխելիության, հոգեկան անձեռմխելիության և կենսական կարևորության այլ իրավունքներ։ Հայաստանի օմբուդսմեն այսօր հյուրընկալվել է Հրանկարի տաղավարում հանրադարձ եղել սահմանների որոշման, գերիների վերադարձի և այլ հարցերի։ Հարցազրույցի տեսագրությունը կարող եք դիտել Հորիզոնի ժամ 22-ի թողարկմանը։ Ֆրանսիացի մի խումբ բժիշկներ Գյումրիում են հոգնում են վերականգնվել Արցախյան պատերազմում ծանր վիրավորումներ ստացած տղաներին։ Կինեզոթերապևտ Միշել Բութան և օրթեզների մասնագետ Էդգար Միքայելյանը Գյումրիում բուժօգնություն են ցուցաբերել վերին վերջույթների բեկորային և հայրվածքային վիրավորումներ ստացած զինծառայողներին։ Պայմանագրային զինծառայող Ռուբեն Գալստյանը վիրավորվել է Հադրութում։ Ծանր մարտերի ժամանակ շրջափակման մեջ են հայտնվել։ Մոտ տարածությունից թշնամու արձակած գնդակներից մեկը վնասել է գլուխը, մյուսը՝ ձեռքը։ Մատս, ուրեմն, ոսկորի բազմաբեկոր կոտրվածք եղե, վիրահատել են Երևանի հանրապետական հիվանդանոցում, սպից են տրել, ոսկորը հավաքել, հիմա վերականգնողական փուլում է։ Բուժման ընթացքում փորձում են վերականգնել մատի շարժման բնական ֆունկցիաները, արդեն որոշ փոփոխություն նկատում է։ Տեղի մասնագետների հետ վիրավոր զինծառայողների վնասվածքները հետազոտում ու ախտորոշում էր նաև ֆիզիոթերապևտ, օրտեզի մասնագետ ֆրանսիահայ Էդգար Միքայելյանը։ Ռուբենի համար տեղում վերջույթը ֆիքսելու նախատեսված հատուկ նյութից սպլինտ պատրաստեց։ Այս պլաստիկա ջրի մեջ ենք դնում, տաքջրի մեջ, այս պլաստիկը Փափկումը ու իրավրա կծնում ենք ու մոդել ենք անում, voilà, լավ պոզիցիան ենք տալիս ու այս իրավրա մի հատ ապարատ ենք դնում, որ քաշի։ Էդգարը գործընկերոջ Միշել Բութանի հետ Հայաստանը եկել պատերազմում վիրավորում ստացած տղաներին օգնելու և օրթեզավորում կատարելու համար։ 15 տարի Հայաստանում չէր եղել, արդեն մայրաքաղաքի հիվանդանոցներում շատ վիրավորների են ախտորոշել ու բուժել։ Երբեք ես չեմ տեսել սենց վիրավոր ձեռքեր, որտեղ ես երբեք պատերազմի հետ չեմ շփվել, սենց աջայլ ջայլների վրա, 18-19 տարեկան երեխայքի վրա։ Շատ լուրջ, լուրջ է, շատ լուրջ։ Այս պատերազմի վնասվածքները ամենալուրջ վնասվածքներն են։ Եթե չես շարժում ու ծավում, այլ ինձ որ առանց շարժելու ծավս կա։ Չէ։ Okay. La nuit est que les jeunes pour dormir. Գիշեր կարում եք քնեք։ Ցավ կա։ Ցավ պես չկա, մկանների ցավ է ավելի շատ։ Իշխոր դմբրած մի քիչ մզգան։ Կինեզոթերապևտ Միշել Բութանը մասնագիտացած է վերին վերջույթների հատվածում առկա վնասվածքները մերսումներով բուժման մեթոդներում։ Իր մասնագիտական կարողություններով ցանկություն է հայտնել օգնել պատերազմում վիրավորված հայրենիքի պաշտպաններին։
Ձերքերի վիրավորումները պատերազմների ընթացքում ամենաշատն են հանդիպում, դրանք հետագայում զինվորների համար խնդիրներ են ստեղծում։ Հայ մասնագետները շատ լավ են աշխատել, բարձրակարգ վիրահատություններ են կատարել։ Միայն կցանկանայի, որ վերականգնողական բուժումը սկսվեր վիրահատություններից անմիջապես հետո, որպեսզի ձերքերի ֆունկցիաներն ավելի շուտ վերականգնվեն։ Կարծում եմ, դրա ուշացումը պայմանավորված էր պատերազմի երկար ընթացքով։ Ֆրանսիացի մասնագետները նշում են, որ այս պատերազմում վնասվածքները եղել են տարբերվող ու բազմաբեկորային, ինչը հիմնականում անօթաչու թռչող սարքերի կիրառման հետևանքն է։ Բժիշկներն առանձնացնում են վիրավորումների մի քանի տեսակներ, որոնց բուժումն ու վերականգնումը պահանջում է երկար ժամանակ։ Վարվածները շատ վարված կա ու երկու ձեռքն է դժվար է, ու երկրորդը այն, որ երբ որ պայթում է, ներվերը կտրում է, ու այս կտրվանքները շատ վերև են, շարակում է, սաղ ձերքը միանգամից ընկնում է, ու երբ որ այս տարեչությունը այսքան մեծ է, որ ներվը հետ գա, շատ ժամանակ է տևում։ Պատերազմի ժամանակ արագ բուժօգնություն կազմակերպելու եւ կյանքեր փրկելու համար բժիշկները շատ դեպքերում չեն հեռացրել վիրավորների մարմիններից փոքր բեկորները։ Ըստ մասնագետների, դրանք երբեմն վտանգավոր չեն լինում եւ այդպես տարիներով մնում են մարմնի մեջ, բայց վերին վերջույթներում կան այնպիսի հատվածներ, որտեղ մխրճված բեկորները խանգարում են ֆունկցիաների բնականոն ընթացքին եւ վտանգում են մարդու կյանքը։ Այստեղ քիչ առաջ հետազոտեցի մի զինվորի, որի մոտ բեկորներից մեկը գտնվում էր մատի վրա։ Այդ հատվածում մնալը վտանգավոր է եւ անպայման պետք է հեռացնել, բայց ուներ նաեւ բեկոր ձեռքի մյուս կողմում, որը ֆունկցիոնալ հատվածում չէր եւ հեռացնելը պարտադիր չէ։ Վիրահատությունների ընթացքում ինֆեկցիաների ռիսկ կա, դրա համար էլ մարմնում գտնվող բոլոր բեկորները հեռացնելը պարտադիր չէ։ Ֆրանսիացի մասնագետները Հայաստանում կմնան եւս 10 օր, հաջորդ այցը ծրագրել են Գառնանը։ Երկար ժամանակով են վերադառնալու Հայաստան եւ լինելու են մասնագետների ավելի մեծ խմբով։ Օգնելու են Արցախի եւ Հայաստանի մարզերում ապրող պատերազմում վիրավորում ստացած բոլոր տղաներին։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Հայաստանում անցած 1 օրում գրանցվել է կորոնավիրուսային հիվանդության 198 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 9%-ը։ Մինչ օրս Հայաստանում գրանցվել է 165909 դեպք, երեկվա ընթացքում մահացել է 7 վարակակիր, որոնցից 3-ը այլ հիվանդության պատճառով։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը 3781 է, որից 747-ը այլ պատճառներով։ Ներկայումս հաստատված հիվանդ է համարվում 7593 մարդ։ Կորոնավիրուսի բրիտանական շտամը ոչ միայն ավելի արագ է տարածվում, այլև հնարավոր է ավելի հաճախ է հանգեցնում մահվան։ Այսպիսի կարծիք են հայտնել բրիտանացի մասնագետները։ Տոկիոյում էլ, չնայած սահմանափակումներին, մտադիր են այնուամենայնիվ անցկացնել համարային օլիմպիական խաղերը։ Այսօր մեզ հայտնել են, որ բացի ավելի արագ տարածվելուց նաև պարզվում է, որ կան ապացույցներ, որ նոր տարբերակը, այն տարբերակը, որն առաջին անգամ հայտնաբերվել է Լոնդոնում և երկրի հարավարևելքում, կարող է կապված լինել մահացության ավելի բարձր աստիճանի հետ։ Մեծ Բրիտանիայի վարչապետը նշել է, որ համաձայն վերջին տվյալների կորոնավիրուսի ստանդարտ տարբերակով վարակվելու դեպքում 1000 վարակվածներից մահանում է մոտավորապես 10 հիվանդ, նոր մուտացիայի դեպքում 13-ից 14-ը։ Մասնագետների մի խումբ էլ համարում է, որ Մեծ Բրիտանիայում հայտնաբերված կորոնավիրուսի նոր շտամը կարող է լինել միջև 30%-ով ավելի մահացում։ Մեծ Բրիտանիան այժմ աշխարհում առաջին տեղն է զբաղեցնում COVID-19-ի օրական մահացության ցուցանիշով։ Ամեն դեպքում Ջոնսոնը հավաստիացրել է, որ երկրում օգտագործվող Pfizer և AstraZeneca պատվաստանյութերն արդյունավետ են նաև նոր շտամի դեմ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետն էլ մեկնաբանելով Ջոնսոնի հայտարարությունը նշել է, որ պացիենտների մահացության բարձր ցուցանիշը կարող է պայմանավորված լինել առողջապահական համակարգի գերձանաբեռնվածությամբ։ Կորոնավիրուսային վարակի նոր օջախներ են հայտնվել Հոնկոնգում։ Իշխանությունները որոշ շրջաններում խիստ կարանտին են հայտարարել։ Այսպես կոչված կարմիր գոտում են հայտնվել 16 բնակելի շենքեր։ Ավելի քան 10,000 բնակիչների հրահանգվել է չլքել իրենց բնակարանները, քանի դեռ չեն ստացել կորոնավիրուսի թեստի բացասական արդյունքները։ Տարածքն ամբողջությամբ շրջափակված է ոստիկանության կողմից։ Հոնկոնգի ղեկավար Քերի Լեմը հայտարարել է, որ այս միջոցառումները իրականացվում են բնակչության շրջանում հիվանդացության աճը զսպելու և փոխանցման շղթան կոտրելու համար։
ԱՄՆ ազգային գվարդիայի 100-ավոր զինվորականներ, որոնք ուղարկվել էին Վաշինգտոն հունվարի 6-ի անկարգություններից հետո Կապիտոլիումի պաշտպանության համար, վարակվել են կորոնավիրուսով։ Վարակվածների մեծ մասը հիվանդությունը տանում է առանց ախտանշաններին։ Սենատի պրոֆիլային կոմիտեն փաստի արդիվ հետաքննությունը սկսել պարզելու, արդյոք հակահամաճարակային կանոնները պահպանվել են գվարդիականների շրջանում, թե ոչ։ Թուրքիայում կսկսվի ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութի արտադրություն։ Համապատասխան պայմանագիրը կնքվել է Ռուսաստանի ուղղակի ներդրումների հիմնադրամի և Թուրքիայում դեղագործական արտադրանքի առաջատար արտադրողի միջև։ Ֆրանսիայի Սենեմար համայնքում էլ պատվաստանյութերի պակասի պատճառով փակվել է պատվաստումների ամենամեծ կենտրոնը։ Այն մարդիկ, որոնք նախապես գրանցվել էին պատվաստվելու համար, զգուշացվել են աշխատակիցների կողմից։ Տոկիոյի օլիմպիական խաղերի կազմակերպիչներն էլ հույս ունեն, որ զանգվածային պատվաստումը թույլ կտա 2020-ի հետաձգված ամառային խաղերը անցկացնել այս տարվա հուլիսին։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ 87 տարեկանում մահացել է ամերիկացի աշխարհահռչակ լրագրող և հեռուստահաղորդավար Լարի Քինգը։ Համաձայն վերջինի Twitter-ի միկրոբլոգի, լրագրողը մահացել է Լոս Անջելեսի հիվանդանոցներից մեկում կորոնավիրուսային հիվանդության բարդացումներից։ Քինգը հայտնի էր իր Larry King Live Show-ի շնորհիվ։ Կարիերայի 60 տարիների ընթացքում վարել է ավելի քան 50,000 հարցազրույց։ Larry King-ը MF Peabody մրցանակների դափնեկիր էր։ Շարունակենք թողարկումը քիչ անց։ Միացյալ Նահանգների 46-րդ նախագահ Ջոզեֆ Բայդենը անշաբաթ ստանձնեց պաշտոնը։ Նա արդեն հասցրել է չեղարկել նախորդ նախագահի մի քանի որոշումներ, որոնք գնահատել է որպես կործանարար երկրի համար։ Ստորագրել է նորերը, թարմացրել է հայտնի օվալաձև կաբինետը։ Ինչ կարելի է սպասել Միացյալ Նահանգների պատմության ամենատարեց դեմոկրատ նախագահի ղեկավարումից։ Ինչ են կանխատեսում քաղաքագետները և արդյոք կարելի է փոփոխություններ ակնկալել Հայաստանի նկատմամբ Միացյալ Նահանգների դիրքորոշման մեջ։ Այսօր մենք տոնում ենք ոչ թե թեկնածուի, այլ ժողովրդավարության հաղթանակը։ Ժողովրդի ձայնը լսելի եղավ և կամքը իրականացավ։ Մենք նորից հասկացանք, որ ժողովրդավարությունը փխրուն է։ Ընտրողներից շատերի համար Բայդենը միջազգայնագետ էր, քաղաքական թատերաբեմում երկարամյա փորձով Հմայիչ և Փայլուն հռետոր, որի ելույթները արձագանքում էին անգամ հասարակ մարդկանց սրտերում։ Հակառակորդների համար Բայդենը ժողովրդից հեռու քաղաքական էլիտայի ներկայացուցիչ էր, որը հաճախ էր հայտնվում ոչ միանշանակ իրավիճակներում, ում երկու կին մեղադրում էին իրենց գրկելու և մազերի ցոտ քաշելու համար։ Քաղաքական գործիչ, որի բազմաթիվ սկանդալային արտահայտություններից յուրաքանչյուրը բավական էր, որ նա հրաժեշտ տար մեծ քաղաքականությանը։ Օրինակ, հեռավոր 87-ի այս դեպքը, երբ քարոզ արշավի ժամանակ նրան հարցնում են, որտեղ է իրավաբանական կրթություն ստացել։ Կարծում եմ իմ IQ-ն ավելի բարձր է, քան ձերը։ Կամ երբ պատմում էր, թե իր նախնիները Փենսիլվանիայի հյուսիսարևելքի խահանգերում են աշխատել ու ցավոք ոչ մի բանի չեն հասել կյանքում, հետո պարզվել էր, որ նա պարզապես ստում է, և այդ խոսքերը բառացիորեն մեջբերել է անգլիացի լեյբորիստ քաղաքական գործիչ Նիլ Կինոկի ելույթներից։ 2007-ին էլ Բարակ Օբամայի մասին ասել էր, թե նա առաջին աֆրոամերիկացին է, որ մաքուր է հագնվում և գրագետ խոսում։ Կամ 2012-ին, երբ պատմում էր իր քաղաքական հարուստ փորձի մասին, նշելով, թե ճանաչել է 8 նախագահի, որոնցից 3-ի հետ ինտիմ մտերմությամբ։ Այդուհանդերձ ռետորական հնարքներ լինեն դրանք, թե լեզվի սայթաքումներ, նախընտրական քարոզարշավին հետևած վերլուծաբանները համոզված են, Բայդենը 180 աստիճանով փոխելու է Սպիտակ տան քաղաքականությունը բոլոր ոլորտներում։ Ասում են, Թրամփի և Բայդենի մոտեցումների միջև սար ու ձորի տարբերություն կա։ Թրամփը մեկուսացրեց ամերիկան աշխարից, Բայդենը պետք է որ հակառակնանի։ Եթե վերջին 4 տարվա ընթացքում Վաշինգտոնի քաղաքականությունն առաջնորդում էր «դու ինձ, ես քեզ» սկզբունքով և շատ պրագմատիկ էր, այժմ Բայդենն առաջնորդվելու է օրենքի գերակայությամբ։ Բայդենը կկարգավորի արտաքին հարաբերությունները հատկապես Մոսկվայի հետ։ Թրամփը հարգում էր Պուտինին, բայց ռուս-ամերիկյան հարաբերությունները մի տեսակ մշուշոտ էին, և այդպես էլ ռեսթարտ տեղի ունեցավ, կարծում է ամերիկացի քաղաքագետ Ադամ Ռեյնհարդը։ Կանխատեսում եմ, որ Բայդենը կլինի Պուտինի հետևողական ընդդիմախոսը և ավելի կխստացնի Ռուսաստանի նկատմամբ ընտրված քաղաքական կուրսը։ Միայն թե ինչպես դրան կվերաբերվի Ռուսաստանի նախագահը, դժվարանում եմ կանխատեսել։ Դեռ քարոզարշավի ժամանակ էր, պարզ, որ Բայդենը պետք է վերականգնի և բարելավի միջազգային համագործակցությունը բոլոր բնագավառներում, վերականգնի ամերիկյան առաջնորդությունը աշխարհում։ Այսպես էր ձևակերպել Բայդենը իր կարգախոսը։
Վերականգնել ամերիկյան առաջնորդությունն աշխարհում առաջին հերթին նշանակում է վերադարձ դեպի նորմալ տրանսատլանտյան հարաբերություններ ՆԱՏՕ-ի հետ, վերահսկողություն ռազմական հարցերում, կենտրոնական եւ արևելյան Եվրոպայում ավելի ակտիվ դիրքորոշում։ Ընդհանրապես հիմա արդեն պարզ են այն 4 քաղաքական ուղղությունները, որոնք ընտրել է Բայդենը եւ որոնք տրամագծորեն հակառակ են Թրամփի քաղաքականությանը։ Բայդենի առաջին որոշմամբ նահանգները կրկին միանում է կլիմայի վերաբերյալ Փարիզյան համաձայնագրին, որից դեռ 2017-ին Թրամփի կամքով դուրս էր եկել։ Դա համաձայնագիր է, որի անդամ 195 պետությունները պարտավորվում են սահմանափակել թունավոր նյութերի արտանետումները մթնոլորտ։ Առաջին անգամ նախագահի աշխատակազմում կլինի կլիմայի հարցերով զբաղվող Պաշտոնյա։ Այդ աթորը կզբաղեցնի նախկին պետքարտուղար Ջոն Քերին։ Հաջորդը Թրամփի այն որոշման չեղարկումն է, որի համաձայն 7 մահմեդական երկրների քաղաքացիների մուտքը Միացյալ Նահանգներ արգելվում էր։ Այդ որոշումը բազմիցս փորձել են մողոքարկել Ամերիկայի դատարաններում, սակայն 2018-ին Նահանգների Գերագույն դատարանը այն հաստատեց։ I have a program that is significant. Ես ծրագիր ունեմ, որը լրիվ կտարբերվի Թրամփի ծրագրից, ասում է Բայդենը։ Խոսքը անօրինական միգրանտների մասին է։ Նահանգներում բնակվող ավելի քան 11 միլիոն փախստականներ նոր նախագահի թեթև ձեռքով ոչ միայն կստանան օրինական կարգավիճակ, այլև կարող են քաղաքացիություն ստանալու հայտ ներկայացնել 8 տարվա ընթացքում, եթե ապացուցեն, որ քրեական անցյալ չունեն եւ նորմալ հարկ են վճարել։ 100 օրյա դիմակահանդես կամ դիմակային մարտահրավեր։ Բայդենը սկսում է համավարակի դեմ պայքարի նոր ուղություն, նոր կանոններ։ Դիմակ կրելը պարտադիր կդառնա ամենուր, նաև սահմանը հատելիս։ Չէ՞ որ Միացյալ Նահանգները կորոնավիրուսի վարակակիրների եւ մահացածների թվով շարունակում է առաջատար լինել աշխարհում։ Իսկ ինչ կփոխվի ամերիկյան քաղաքականության մեջ մեզ, հայերիս համար, եւ կփոխվի արդյոք։ Ինչպես նկատել եք, վերջին տարիների ընթացքում շատ քիչ են Հայաստանի իշխանությունները խոսում ցեղասպանության միջազգային ճանաչման անհրաժեշտության մասին, հասարակության եւ թուրքական նախապայմաններից մեկն է, որը կարող է դիտարկվել որպես արդեն իսկ իրականացած, նույնը վերաբերում է Լեռնային Ղարաբաղին։ Այնպես որ հիմա շանսերը շատ ավելի շատ են, որ հնարավոր կլինի այս երկու երկրների նստեցնել բանակցությունների սեղանշուն։ Նվազագույնը, որը սպասում եմ ես, եւ ամերիկայից, որ ինքը իր խոստումը բահի եւ ճանաչի իր Աբրիկ 24-յան հայդարարության մեջ ցեղասպանություն բար օգտագործի, մի բան, որ վերջին տասնամյակներին բացի նահանգահ Ռեգանից, որ 1981 թվականի ապրիլին ցեղասպանություն բար օգտագործեց հայոց ցեղասպանություն, ադգեևեր բոլոր նահանգները խուսափել են այդ բարից, եւ Թրամփն էլ 4 տարի խուսափեց։ Բայց մինչ հերթը կհասնի հայերին, Բայդենը սկսել է ձևափոխել սպիտակ տանովալաձև աշխատասենյակը։ Նախ հանել է այն հայտնի կարմիր կոճակը, որով Թրամփը մատուցողին դիետիկ կոլա էր պատվիրում, թեև պնդում էր, թե առողջ սննդի կողմնակից է։ Աշխատասենյակի գորգը ևս փոխվել է, արևի ճառագայթներով բաց գույնի գորգը փոխարինվել է վառ կապույտով, կենտրոնում նախագահական կնիք նկարված գորգով, որը վերջին անգամ օգտագործվել է Բիլ Քլինթոնի ժամանակ։ Բացի այդ, Բայդենը վերադարձրել է նաև Քլինթոնի ժամանակվա վարագույրները։ Աշխատասեղանին հայտնվել են Բայդենի ընտանեկան լուսանկարները եւ Մարտին Լյութեր Քինգի կիսանդրին։ Այլ ինչ որոշումներ կընդունվեն Օվալաձև աշխատասենյակում առաջիկա 4 տարվա ընթացքում։ Ամերիկան եւ աշխարհը սպասում են նահանգների պատմության ամենատարեց նախագահի հետագա որոշումներին։ Դիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Դոնալդ Թրամփի իմպիչմենտի գործընթացը Սենատում կմեկնարկի փետրվարի 8-ին, երբ ներկայացուցիչների պալատը մեղադրանքը պաշտոնապես հանձնի Սենատին։ Հունվարի 14-ին ներկայացուցիչների պալատը ձայների մեծամասնությամբ ընդունել էր այն ժամանակ գործող նախագահ Թրամփին պաշտոնանք անելու դեմոկրատների բանաձևը։ Թրամփը մեղադրվում է ապստամբություն հրահրելու մեջ։ Սա Թրամփին իմպիչմենտի ընդարկելու երկրորդ գործընթացն է։ Նախորդ անգամ նա մեղադրվում էր իշխանությունը չարաշահելու և կոնգրեսի աշխատանքը խոչընդոտելու մեջ։ Սակայն Սենատը, որտեղ մեծամասնություն էին կազմում Թրամփի կողմնակիցները, արդարացրեց նրան։ Ռուսաստանի մի շարք քաղաքներում սկսվել են չարտոնված ցույցերի պաշտպանություն ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնի։ Խաբարովսկում եւ Վլադիվոստոկում բողոքի ակցիաներին մասնակցել են հարյուրավոր մարդիկ։ Ոստիկանությունը պահանջել է ցուցարարներին ցրվել կամ բազմաթիվ ձերբակալվածներ։ Մոսկվայում ոստիկանության հատուկ նշանակության ջոկատները խիստ հսկողություն են սահմանում, մասնավորապես Պուշկինսկայա հրապարակի շրջանում։ Այն փակված է մետաղի արգելապատնեշներով, իրավապանները
քաղաքացիներին բարձրախոսներով զգուշացնում են չարտոնված ակցիային մասնակցելու համար նախատեսված պատասխանատվության մասին եւ բերման ենթարկում կարկազանցներին։ Ձերբակալվածների թվում է նաեւ ընդդիմադիր Գուրչիկինը Յուլիան Նավալնայան։ Համաձայն Reuters լրատվական գործակալության, Ռուսաստանի ամբողջ տարածքով ձերբակալվել է ավելի քան 1000 ցուցարար։ Բողոքի ակցիաներ են անցկացվել նաև Յուժնոսախալինսկում, Ամուրի Կոմսոմոլսկում և Յակուտսկում, որտեղ ջերմաստիճանը հասել է -51-ի։ Հիշեցնեմ, Ալեքսեյ Նավալնին հունվարի 17-ին ձերբակալվել էր Գերմանիայից Ռուսաստան հասնելուն պես հենց օդանավակայանում։ Հաջորդ օրը նա կալանավորվել էր 30 օրով։ Այսօր ժամը 17:22-ին երկրաշարժ է գրանցվել Նախիջևանում 4.3-տասնորդական մագնիտուդով երկրաշարժի էպիկենտրոնը Նախիջևան քաղաքից 34 կիլոմետր հյուսիսարևելք է։ Էպիկենտրոնային գոտում ցնցմանուշ գնությունը կազմել է 5-6 բալ։ Երկրաշարժը զգացվել է Հայաստանի հարավում Վայոց ձորի մարզի Եղեգնաձոր, Վայք, Ջերմուկ քաղաքներում և Բարձրունի, Սերս, Արփի գյուղերում 3-4 բալ, Գետապ գյուղում 3 բալ, ինչպես նաև Սյունիքի մարզի Սիսիան քաղաքում և Գորայք գյուղում 3 բալ ուժգնությամբ։ Այսքան է մեր հաջորդ թողարկումը, կլինի ժամը 22-ին։ Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։